Բարև ձեզ տարբերակ 21 հարթակի խոսենք ու լսենք պոդքասթը։ Այսօրվա հաղորդումին շարժարիթը գանտիսանա աստակ օրաթերթի 14 ապրիլ 2025-ի թիվի մեջ հրադարակված Բարակ Գեցեմանյանի դեսագետ Իսլամյակի խոհեր խորակրով հոդվածը գրված Լիբանան քաղաքացիական պատերազմի Իսլամյակի նարիտով Հոդվածը կփոխանցի հարցաթուններ ճագերդի մեջ Լիբանանահայ համայնք հասկացողության մասին եւ հարցականի դակ կառնե այն հաստատությունները, կառույցները, որոնք իրենց վերաբաց են համայնքի անունով խոսելու իրավունքը։ Այս հարցերը կքննարկենք հոդվածի հեղինակին Բարակ Գեցեմանյանի հետ։ Բարակը պատմաբան է եւ պատմության դասախոս Բեյրութի ամերիկյան համալսարանի մեջ եւ այժմ գտնվենք իր գրասենյակի մեջ։ Մեր զրույցի ընթացքին պիտի անդրադառնանք քաղաքացիական պատերազմի հետևանքով ստեղծված ավանդույթին ժառանգության, ինչ կվերապերի համայնքային թրության ընդհանրապես, տայֆի սվածը եւ ընդհանրապես այս եզրույթի շահագործումին բոլորին գոմ է, անխդիր բոլոր համայնքներում գոմ է։ Երկրորդ կարևոր գետը, որ հոդվածի մեջ նշмарեցինք, միասնականության բادرանքն է։ Կխոսենք միասնականության մասին, բայց խապուսիկ բան մգա ադուր մեջ։ Այդ ասելով ինչ կհասկնա Բարակը, ինչու բادرանք է։ Պիտի խոսենք ընդհանրապես հաստատությունական լրջացումին եւ ներկա պայմաններում մեջ քաղաքական մասնակցության վերանայման անհրաժեշտության մասին ինչ որ քիչ առաջ կխոսեինք, որ քաղաքացի լալ ինչ կնշանակի համայնքի անդամ կամ Լիբանանի քաղաքացի գանտրարտարնանք նաև երդասարտության հերու մնալու երևույթին արդիական օրագարկելու բացակայության եւ այն հարցին, թե ինչպես կարելի է դուրս գալ ավանդության գարչելու բակ շրջանագեն, այսինքն անցելաբաշտության եւ ավանդությունը թարմացնելու անշուշտ ավանդությունը կարևոր երևույթ է հանրային խոսույթը վերաթարմացնելու արդիականացնելու հրամայականին մասին առաջին հարցումը վարակ որ դիլա հոդվածը մեկներով ընթերցողը գրնա հարց տալ թե համայնք ճագերդի մեջ արածը եզրույթը եթե ոչ գերց կամ artificial հասկացողությամբ դառնենք կամ առնվազն խնդրառույց կարծում եմ իսկապես Լիբանանի ամբողջ բացության մեջ ամենեն խնդրառույց այսն է պատերազմի դու բացած եզրույթն է ինչ անգամանքներ ասպարակային եզի արծումը դեռ քննական մոդեցում եւ քննադատական մոդեցում կա աս մոդեցումները ինչ բան արդյունցուցի մեջ ինչ բան է մղված ուզեցիր անպայման ասարցել լուսարսակի դագարվել եւ իսլամյակի նարիտով Նախ շնորհակալություն Վարուժ հրավերին համար ուրախ եմ որ զրուցելու առիթ ունեցանք մի քանի հստակեցում ունեմ հետո նոր անցնենք մեր նյութին առաջին հերթին համայնքի մասին երբ որ խոսին իրավական հիմքերի մասին չեմ խոսի որովհետեւ ինչպես բոլորս գիտենք Լիբանանի դրված կարգեր իրավական հիմքեր բարտադրի համայնքը ստեղծելու բոլորս ուզենք կամ չուզենք կողլանք կամ ճշգով մեկ համայնքի անդամ ենք այսինքն իրավական օրեն այդպես կջանցրենք բեդուչան մոտ այսինքն բեդուչյանը մեզի կդեսնե միան համայնքի պրիզմագով բոլորին մեզի իսերով Լիբանանի քաղաքացիներուն հիմա հոս հարց կառաջանա որ արդյոք այս դրվածքի մեջ մենք մեզի գրնանք ճանչնալ որպես անհատ քաղաքացի ոչ անպայմանորեն որպես համայնքի մասնիկ կամ անդամ Հարցը դժվար է, ես պատասխաններ չունեմ, այսինքն նույնիսկ մտածել այս հարցի մասին բավական մարտահրավերներով կփախի։ Հիմա հոդվածի շարժարիթի մասին քիչ ուզում անդրադառնալ, որ ինչու աստեսակ հոդված մկրեցի, որովհետև 50 տարի անցավ պատերազմեն, այսինքն ես պատերազմից դերում չեմ, հանդեպ հստակեցնեմ, որ մեր դիտողներուն հստակ է լա։
Ես Սերունդի զավակ ես։ Պատերազմի սերունդի զավակ եմ, ինչպես որ իմ բոլոր սերնդագիցներս, այսինքն հետ պատերազմյան շրջանի ծնած սերունդը ուզած կամ չուզած պատերազմի որոշ ավանդությունները ջաշակեց։ Լա մեր ֆիզիկական, ասենք, քաղաքին դեսկով, մեր կյանքի վրա աստծության իմաստով, ավանդություններու շարունակականությամբ եւ այլն։ Հիմա 50 տարի անցավ պատերազմեն, բայց շատ հաճախ նկատելի են պատերազմի ուրվագանը կամ հետքերը կամ թողած ծանր ժառանգությունը եւ աստծություն եւ ոչ միայն Լիբանանայության վրա, ամբողջ Լիբանանի վրա պատերազմը շատ մեծ ներկայություն ունեցավ բոլոր իմաստներով։ Ուրեմն երբ որ 50 ամյակ դեպագողեցինք մի քանի օր առաջ, մտածեցի քիչ ավելի խորանալ պատերազմի ժառանգության մեջ, որ այսինքն պատերազմը կամ պատերազմի ժառանգությունը ինչ ասել է պատերազմը չաբրած սերունդի համար, հետ պատերազմյան սերունդի համար, ներկա սերունդին համար, որ դակավին դշարժի մեծ հաշվով պատերազմի ստիպած, պատերազմի ստեղծած որոշ ավանդույթներով եւ որոշ գաղափարներով, որոշ գաղափարներով։ Ինքը ընդրություն չէ եղած, այդպես է եղած։ Ինքը ընդրություն չէ եղած, որովհետեւ ամբողջ երկիրը ընդրություն չէ եղած, որովհետեւ հետ պատերազմը մեծ հաշվով վերարտադրեց նախապատերազմյան շրջանի քաղաքական պատասխանատվությունը բաժնելու հավանական հիմքի վրա բաժնելու մոդելը։ Եվ այդ մոդելը 90-ին հետ շարունակվեցավ Լիբանանի մեջ, այսինքն արմատացավ դերևս։ Արմատացավ եւ մեծ հաշվով հաշվետվություն չեղավ պատերազմի, այսինքն բոլորին բան շնորհվեցավ, անցել մխելիություն շնորհվեցավ պատերազմի հետ եւ այսպես շարունակվեցավ Լիբանանի կյանքը։ Հիմա ինչի հանգեցուց այս բոլորը ուրիշ քննարկում է, բայց եթե մենք փորձենք, ասենք, զումով նայել Լիբանանահայ համայնքին, մեծ հաշվով Լիբանանահայ համայնքն այս մոդելին մեկ մասնիկ եղավ եւ շարունակեց իր գործունեությունը, գերզագործունեությունը այս մոդելով։ Անհամար երբ որ համայնքի մասին խոսենք, համայնքը երկու ցևով գազն պետք է հասկանալ։ Համայնք, որ իրավականորեն սահմանված է Լիբանանի պետության մոտ, որպես հայ առաքելական, հայ կաթողիկե, հայ պողոտական եւ այլն, եւ գա համայնք իր հաստատությունական մոդելով, գարույցներով, միություններով, ռազմագերություններով, ուսակցություններով, առաջնորդարանը եւ այլն ասպոլը։ Հոդվածի մեջ ուրեմն ես գործածեմ հաստատությունական համագարկը, ամբողջ համագարկն է, որում մեջ շատ հաճախ կմտնեն առաքելական կաթողիկե եւ պողոտական հայերը, բայց անպայմանորեն գնան մեծ աստծություն չունենան գրոնական իմաստով։ Այսինքն համագարկը պետք է հասկանալ դարբեր փաղացիչներու միությունը, որ մենք ասենք կառույց, ասկային կամ համայնքային խորքի մեջ փաղացիչներ են։ Հիմա վերջին տարիներուն վրա շատ կխոսի, որ արաբերենով իցեմպարը մուատանա, որքան գարելիություն է, հիմա մեկներով կու աս առաջին վերլուծում է, որ համայնքային է երկրին վիճակը, բայց նույնադեն ջիքեր կան քաղաքացիության պատկերմը ստեղծելու, դիբարմը ստեղծելու, ցերմը ստեղծելու, բայց գիտես Վարուժ, իրականությանը կհամապատասխան է այդ անցյալ շաբաթ շատ քննարկումներ ներկա եղա, որ աս մոատանայի կամ քաղաքացիության գաղափարը շատ քննարկվեց, բայց ճշմարտաբար Լիբանանը պատմությունը մեզի փանացելն առաջարկած չէ, որ ինչպես պետք է լաս քաղաքացիությունը, որովհետև Լիբանանի պատմությունը ճիշտ հակառակը մեզի ժառանգած է, որ քաղաքացիությունը շատերու մոտ առանձնաշնորհյալ կարգավիճակ ունենալու ցկտումն է, կամ առանձնաշնորհյալ կարգավիճակ ունենալն է, այսինքն եթե քրիստոնյաները նայեն պատմության ընթացքին, կամ նույնիսկ սուննի իսլամները նայեն։ Հիմա Այս մոդելեն եւ այս պատմությանն մեկնելով մենք քաղաքացիության ինչ բանացել գնանք առաջարկել։ Դժվար է նորը, երբ որ երկրի դրվածքը այդպեսին է, որ չի ցկել քեզի մտածես որպես քաղաքացի, անհատ քաղաքացի, քաղաքացիության դարբեր հղացքներ առաջարկելն է դժվարանա։ Այո, որտեղ յուրաքանչյուրս նախ կմտածենք որպես համայնքի անդամ եւ մեր խոսակիցը, մեր դիմացինը գտեսնենք եւ գճանչնանք որպես համայնքի անդամ։ Եվ նույնիսկ հայերու բարեկային մենք երկար տարիներ փորձած ենք մենք մեզ համայնք ներկայացնել ագարակ ոչ սկիզբը մեզ գսեմ ու դուք համայնք չեք։ Հիմա հայերու բարեկայինի մեջ մտնենք անպայման։ Հիմա հայերու բարական քիչ մը ասենք զարդուղի է, որովհետեւ
հայերու մեջ ուզենք կամ չուզենք փոքրամասնության այս բարդույթը գա երկրի մեջ փոքրամասնություն ըլլալու որ շատ հավանաբար մեզի գտրտե այս հարամանական մոդելը ընդունելու որտեղ միան այս մոդելի մեջ է որտուն լիարժեք ներկայացված եւ ոչ իբր փոքրամասնություն եւ ոչ իբր փոքրամասնություն որպես լիարժեք քաղաքացի որպես համայնք նաեւ Հիմա Լիբանանի մեջ շատ տարբերություններ կան, էթնիկ, կրոնական, տարբանական, հարամանական, խնդիրը մարդարավերը ինչպիսի պետություն ստեղծելն է, որ գճանչնա այս տարբերությունները, բայց չի քրքրել այս տարբերությունները։ Այսինքն այս երկու շատ տարբեր բաներ են շուշ։ Չեմ կարծել մեկը գա Լիբանանի մեջ ուզի առաջարկել, որ մենք մեր տարբերությունները վերացնենք։ Նախ անիրադեսական Այսինքն խնդիրը եւ հիմնական հարցը ինչպես ապրիլ միասին ստեղծագործել որպես պետություն որպես քաղաքացի միաժամանակ ճանչնալով եւ ընդունելով մեր տարբերությունները եւ բազմազանությունը Հիմա խոսենք համայնքի մասին խոսեցանք նաեւ դարույցներու մասին քիչ մը դերատարնան հոդվածիկ որովհետեւ տարաբես ուղղված էր ավելի հայ համայնքին չսեմ հայ հավաքականության հայ համայնքին հոս ինչ է դարբերությունը համայնքին եւ հաստատություններու միջեւ այսինքն ունենք համայնքային թրույթը եւ հաստատությունները մեր բարակային ինչ է ասոնց գամը համայնքը շատ եթե բարձեցված փորձեք ներկայացնել համայնքը շատ ավելի ծավալուն եւ ընդգրկուն գաղափար է այսինքն յուրաքանչյուր հայ կամ լիբանանահայ քաղաքացի Արաքելական կաթոլիկական փոխական համայնքի մաս կգազմի։ Այսինքն իծնե մաս կգազմի։ Որովհետև ինչպես ասենք պետությունը այդպես որովհետև պետությունը այդպես կդնորին է։ Եվ որ հարամանական արձանագրվից հենքի վրա ստեղծված է պետական համագարկը։ Բայց գա նաև հաստատութենական համագարկը, որն անդրադարձար, հաստատութենական համագարկը քիչ ավելի, ասենք, նեղ շրջակից ունի, ավելի նեղ շրջանակ ունի, որովհետև ամեն Լիբանանահայ քաղաքացի չէ որ հաստատութենական համագարկի մեջ ներգրավված է կամ ինձին կոնկրետեսն է։ Եվ վերջին 10 համայնքային։ Այսինքն հաստատութենական համագարկը այո համայնքը մեծ հաշվով կդնորին է, կգազմագերբե, բայց յուրաքանչյուր լիբանանահայ քաղաքացի ինձին անպայմանորեն կրնա չի դեսնել այդ հաստատութենական համագարկեն ներս կամ համագարկի մեջ։ Բայց ուզած կամ չուզած ինքը համայնքի մաս կգազմի, որովհետև այդպես ջանցված է բերութենեն։ Սիրեցի ուզած կամ չուզած։ Այդ է ծևը լավ քիչ առաջ վարակ կսեիր որ ժառանգությունը գա համայնքային աս բادرազմին դուն դվող համայնքային աս թրույթը նաև հետ բادرազմյան ժառանգ ցկեց մեր եկող սերունդներում մինչև հիմա այդ ժառանգը ուզենք պետք է հարցնենք որքանով աստած է նաև հայ համայնքի հասկացողության վրա բادرազմ մի հետևանքը հայ համայնք հասկացողության վրա Դες վարժնորեն ասեմ որ գնահատաբար այս բادرազմը չեմ ապրած բայց բادرազմի ընթացքին ֆիզիկական անվտանգության առաջացանքը ինքնին գստիվ է որ համայնքը ձևով իրար փնի որովհետև բادرազմը ինքնին դավանական հարամանական երանքավորում ստացավ բոնե սկզբնական շրջանին եւ դավանականությունը նաեւ վերարտադրվեցավ բادرազմով որովհետև յուրաքանչյուր համայնք փորձեց իր համայնքի անդամներուն ֆիզիկական անվտանգությունը ապահովել ասի բادرազմի բայց որովհետև Լիբանանի մեջ բادرազմի հետ լուրջ եւ անաչառ արերեսում չեղավ բادرազմի ավարտելն հետ Ուրեմնաժառանգության մասին էլ սկսան մարդիկ չի խոսել, որ բادرազմով կամ բادرազմը մեզի ինչ ժառանգեց, ինչ մոդել ժառանգեց, եւ այդ հատ մոդելը արդյոք գիրարելի է 21-րդ դարում։ Այսինքն երբ որ բարեբախտաբար անվտանգության, ֆիզիկական անվտանգության առաջացանք չի գա այսօր։ Բայց երբ որ այդ դրամապանությամբ կշարժին համայնքները, որ եկող բادرազմին պատրաստվի
վերջերս գիրք մնակապած ապահովության եւ նաեւ ինքնության հետ կապված երևույթ մգալս։ Այո, ֆիզիկական անվտանգությունը, ֆիզիկական ապահովությունը նաեւ կդնորինե, որ ով է այդ ինքնության գրողը, որովհետեւ վերջավորությունը ընդրության հարց է, որ դու որը պետք է որու անվտանգությունը պիտի երաշխավորես, հետևաբար ընդրություն պիտի կատարես, որ աս անձը կամ ատ անձը համայնքեն ներս է, ատ անձը կամ ատ մյուս անձը համայնքեն դուրս է։ Այսինքն վերջավորության ընդրության հարց է։ Երբ որ անվտանգության հարց կտրվի, նաև ընդրության հարց է, որովհետև դու չես կրնալ բոլորին անվտանգություն ապահովել։ Դու պիտի ընդրես որու։ Եվ այդ ընդրությունը ինքնին համայնքագերտման աշխատանք կբանջի, որ երբ որ դու ընդրություն կկատարես, այսինքն համայնքի շրջանակը հստակ կսահմանագծես, կսահմանազատես։ Ինտերնիստ համայնքն է եւ շրջակիցը սահմանները համայնքն է, բայց մինչ այդ մենք հայերս 60-ականներին նախքան պատերազմը մենք ուրիշ հարցադրումներ ունեինք։ Մանավանդ իսլամիական հետո մեր ինքնության, հայ ինքնության նույնիսկ պարանի մեջ ինքնության հարցը, մեր պատկանելիության հարցը այս համայնքի կոնտեքստի մեջ չի եղած։ Լավ, հիմա պատերազմը սարեցուց ինքնության ուրեմն հիմա իսկապես օրակարգի վրա պետք է դրվի, ես կգործեմ, մեր պատասխանատուները ճագերյալ կամ իրական դեմ հասած է, որ այս պատերազմական դրամապանությունը ինչպես պետք է անչադել մեր առօրյա կենցաղեն, առօրյա հասկացություններն կյանքեն դուրտեն, որտեղ ավերները սկսած է գործել ինձ գործ։ Պատերազմի ժառանգությունը Գարզեմ անչադել է մեր առօրյա կյանքեն կամ կենցաղեն դժվար է, որտեղ պատկան արմատացած է մեր մեջ, որ նույնիսկ տեսանելի չէ շատ հաճախ, այսինքն ինքը շատ, ասենք, լերելիային ներգործել մեր վրա։ Նա պետք է անդրադառնանք ասում, պետք է հստակ արձանագրենք, որ ինչ է այս պատերազմի ժառանգությունը։ Բայց մյուս կողմից 21-րդ դարը այդպիսի արագ թարմն է, այդպիսի սրընթաց թարմն է, որ խմորումներ, փոփոխություններ, փոխագերբումներ տեղի կունենան, մենք ուզենք կամ չուզենք, մեր կամքի անգախ։ Անորամը խնդիրը ոչ թե անպայման այդ ավանդությունները քանդելն է, բայց հասկանալ, որ այս ներկա թարում մեջ ինչպես կրնանք թարուն հետ քայլ վայել։ Հիմա ինչպես քիչ առաջ ակնարկեցի, շատ հաճախ դժվար է ադիգա, երբ որ այս մոդելի մեջ կաշխատես։ Շատ հարցեր կխողարկվին, շատ հարցեր կծածկվին, շատ հարցեր ու չես ուզեր անցատանալ։ Որովհետև թեր այդ պատերազմի ժառանգության հետ արերսվելու խնդիր ունիս։ Բայց ասբերը ներքնաբես գմաշեցնել, որ գլջացնել, որ հաստատությունները մաշին, որ լիճանանը, նույնիսկ հիմա ավելի առաջ երտամ, մենք համայնք երկսենք, ուրեմն նապերապար մեր մտքի մեջ կա, որ միասնական համայնք։ Դու նաև գնշես, որ աս կոտբազիտ մեջ աս միասնականությունը բադրանք է։ Միասնականությունը բադրանք է ադիմաստով, որ միասնականությունը նախ երբ որ հավաքականության մասին խոսենք, շատ դժվար է պատկերացնել, որ հավաքականության մեջ որևէ օրագարկային կամ քաղաքական կամ քաղաքախոսական հարճակատումներ կամ ախումներ չկան, այսինքն շատ բնական է եւ հավաքականություններու գենստակորձունեությունը այս արձակադումներով ասենք, չագետյալ արձակադումներով իրարամերժումի մասին է, ոչ թե արձակադումի։ Բայց երբ որ միասնականության մասին խոսենք, շատ հաճախ մեր լիբանանահայ մամուլը այդ պատկերը ուտա, որ համայնքը կարծես որպես մեկ մարմին կշարժի, առանց ներքին հակասությունները Երևան հանելու Գերձիկը ադիմաստով որ այսինքն համայնքեն դուրս եղողներուն համար, ադիգնալը շատ ընդունելի եւ շատ ցանկալի պատկեր է։ Մանավանդ որ հիմա ապրիլյան ամիս են, արի 24-ին անտիբին եւ միասյալ ցերնակ կորոշեն եւ նույնիսկ կոն դելսեն, որ միասնականությունը գխախտի հաջող բարակ դարագարություններով համար։ Բայց վերջավորության օրինակ, ապրիլ 24-ի ցեղասպանության ողջևոչումը ամենալավ արիթն է համայնքի ազգայնականությունը։ Կամ միագարիթը։ Գրնալը միագարիթը, ես նույնիսկ գրնամ ասել վերջերս, ասենք, կարդացի գամականադես տեղը, որ Լիբանանի պատերազմի իսլամիագին համարը նաև այդ միասնականության դիսկուրսը նորեն Երևան եկավ, որ հայությունը կամ լիբանանայությունը գրծավ դիմակրավել պատերազմի մարտահրավերը որպես միասնական մարմին։ Հիմա ես չեմ ուզել քննարկել պատմականորեն ինչ տեղի ունեցավ
կամ եթե այդպես էր կամ ոչ, ես աջակցության հետ եմ քննարկումս կամ իմ հարցս։ Այսինքն ես պատմական փաստերը կամ պատմական դեպքերը չեմ քննարկել կամ չեմ քննարկել որս։ Բայց երբ որ այդ միասնականության շղարշը մեկ սերունդը մյուս սերունդ փոխանցվի, պատերազմի հետ պատերազմյան սերունդին կփոխանցվի, ինչ պետք է հասկանալ ադորդակ։ Երբ որ միասնականություն գսենք, ինչի շուրջ կմիավորվենք, եւ այդ միավորումը կամ այդ միասնականությունը ինչը կձածկի, այս երկու հարցերը պետք է տներ սեղանին։ Օրինակ, քիչ առաջ 60-ականները, այսինքն քիչ թե շատ սպիրկայ մամուլ կամ իբանայ մամուլ նայած են, ուսումնասիրած են, այսինքն 60-ականներու կամ 70-ականներու սկզբնական շրջանի քաղաքական խմորումները, պատասխանելները, նույնիսկ ցեղարցակումները իրար վրա մամուլի մեջ գարձես շատ գենսունակ մամուլ էր, այսինքն մարդ կգրեր, մյուսը կպատասխաներ, մյուսը ուրիշ բան կգսեր, այսօր չունենք մենք ադիգա, այսօր չունենք շփախտապար ադիգա, ադոր համար քիչ առաջ ասի որ եւ որ մեր մամուլը գնայինք, ուրեմն աս ժառանգությունը, պատերազմի ժառանգությունը, համայնքային աս ըմբռնողությունը նաեւ ներ մտավոր կյանքի վրա է աստված է։ Մտավոր կյանքի վրա շուտ աստված է, որովհետեւ ինչպես ասեմ նախ պատերազմը շատ բաներ քիչ առաջ չունալսի, պատերազմը շատ բաներ կսարեցն է, երբ որ անվտանգության առաջադրանքը գլա հիմնական։ Մնացած բոլոր օրակարգերը կարծես կստորաթասվի։ Հասկանալիորեն, այսինքն պատերազմական իրավիճակի մեջ հավանաբար հասկանալի է այս մոդելը։ Ես այդ ժամանակվա մոդելի հետ խնդիր չունեմ։ Ոչ ագնամ 100% ճանաչնան այդ մոդելը, ինչպես ասի չեմ ապրած այդ մոդելը, բայց այդ մոդելը ժառանգած ենք հարցակայության շատ չենք տրնորանել, որտեղ մարդատրված մոդել մներ, զենքի եւ մոդել մներ, որ իմիջայլոց բոլոր լիբանանյան համայնքներով բարակային նույնն էր։ Այսինքն այդպես չէ որ միան հայերը աս մոդելը որտեղեցին, բայց պատերազմի բարդատրանքը բոլոր համայնքներում նույնանման գենսագետ որտեղելու առաջադրանքին արժև դրավ։ Բայց մենք հայերս կրնանք այդ կենսագերը շարունակել, երբ կտեսնենք, որ անդոր հետևանքները ծանր են մեր հաստատությունական յանքի վրա։ Եթե գարշ պատասխանեմ, չեն կնա շարունակել։ Այսինքն դժվար չէ հիմա տեսնել նույնիսկ անձեն աչքով, որ համայնքային, այսպես ասած, լճացումը մեջ ենք, մտավորական լճացումը մեջ ենք։ Այսինքն Լիբանանը, որ մենք շատ կովերքենք, որ սպիրկի սիրտը եղած է, սպիրկի մարտուշ դրամացած է, այսօր նոր քաղաքապար, նոր օրագարկ, նոր միտք արտադրելու, նույնիսկ իրարու հանդեպ դարձիկներու դարբերությունը քննարկումները չի գան։ Ես քիչ մտարբեր պիտի տնեի աթարցը, որ այդ քննարկումները գան, դարբեր օրագարկային խնդիրներ գան, դարբեր հետաքրքրություններ գան, բայց այդ դարբեր հետաքրքրությունները համայնքային, ասենք, ավելի լայն մագարտագեն, ավելի լայն գդրվածքով հասցնել վեր, դեպի հաստատությունական համագարկ, կարծես այդ մեքանիզմները որովհետև անփնական է եւ աներևակայելի է, որ համայնքի մեջ ներքին դարակարծություններ կամ փախումներ չլան, որևէ մեկ օրագարկով։ Անպայմանորեն քաղաքական չէ, հասկանամ, հասարակական, տնտեսական, ընկերային, նույնիսկ դեպավորությունը, որ ասում է դեպորական նոր քաղաքարներ դարքիլվին, արձարծումը դարքիլվի, կամ վերաբաղությամբ կմոդեցվի։ Նույնիսկ ասին պետք է ասել կուոտվածիտ վրա որ վերաբաղությամբ, բայց չկիցա ես անցնավես, որ ուր են վերաբաղությունները, որտեղ հարցեր են, որ պետք է քննարկել, թեր եթեմ գարձիկներ գնանվան, բայց նաև մտքի սահմանափակման ջիկ կա, ազատ մտքի արդայության բանը բարունակ չի գա իմ ակոն։ Որովհետև դակավին այդ միասնականության բադրանքի կամ այդ միասնականության շղարշի դագ է, որ կփորձենք աշխատել կամ կփորձենք մտածել։ Օրինակ, Լիբանանահայ հաստատությունական համագարկը այդքան գարզացած մոդելի մեջ է, կամ այդքան գարզացած վիճակի մեջ է, որ գարձեք օրագարկերն արգարզացած են։ Կան հստակ օրագարկներ, որոնց մարդիկ կհետաքրքրվին։ Ես չեմ ուզել ակնարկել, որ այդ օրագարկերը գեղձ են, արհեստական են կամ անհետաքրքրական են։ Ոչ, կան հստակ օրագարկեր, որոնք ավանդականորեն ջարանքված են։ Բայց նույն օրագարկերն, որ իրենք զիրենք դգրտնեն։ Դրանորոտման ջիք չի գա։
Չէ, վերանորոգման ջիք չի գա եւ գարձեք հստակ վերնակրել կան օրակարգային։ Աս ինչ գաղափարը կամ ինչ գաղափարը, ամենաբարձ գաղափարը, որ բոլորիս քննարկման արարական է, աս հայաբահմանման կոնցեպտը կամ հայաբահմանում ինքնին 60-ականներուն ուրիշ բան կենթացրեր, հիմա գարձեմ որ ուրիշ բան կենթացրեր։ Արդեն ինքնին բարը հայաբահմանում արդեն հարցականներ կփանա, որ ինչն է որ կբահբանեն։ Ուրիշ բան կենթացրեցի, բայց ուրիշ բանի պարամետրը գիտենք, սահմանումը կամ նույնիսկ definition-ը գիտենք, չգիտենք։ Չէ, ես ոս հավակնությունը չունեմ ասել, որ ես գիտեմ եւ գողորտեմ, որ այս ծավալ պետք է լա սահմանը, բայց սահմանումը գծնի կամ սահմանումը գծնի քննարկումներով միջոցով, փախման միջոցով, Գաղափարներում փախում։ Այո, այսինքն երբ արձակադում կամ փախում գցեն գաղափարներում միտքերու օրակարգերու փախումն է։ Որ շատ քաչալերված չէ, ես կգարձեմ, աս համայնքային համաձայն է սա, որ համայնքային աս դրության մեջ, աս գաղափարներու արձակադումը շատ քաչալերված չեմ տեսնել։ Քաչալերված չէ, ես գնամ ասեմ, որ 60-ականներուն շատ ավելի քաչալերված էր եւ շատ ավելի դեսանելի էր մեր մամլո մեջ, քան հիմա։ Գնալ բաժարները շատ խորն են եւ բազմաթիվ բաժարներ գնալ, այսինքն ես չեմ ուզեր առանցնել այս կամ այդ բաժարը։ Վարակ նայ ուրեմն ստիպված են կոս գենալու եւ մերս շատ հետաքրական զորույցը շարունակելու հաջորդիվ առաջին անգամ լալով սիրելիներ ու գտիրներ ստիպված պիտի լանք վարակին հետ մեր շատ հետաքրական զորույցը երկու մասով ներկայացնելու այսօր ուրեմն գլսեք առաջին մասը իսկ քանի մոր հետ գլսեք երկրորդ մասը ցտեսություն